Թերթ եւ ազգեյեմ կայքից Մարիետա Խաչատրյանն է հարցնում։ Եթե Հայաստանի Հանրապետության սահմանների ուզած փոփոխություն ըստ Հայաստանի Հանրապետության սահմանադրության հնարավոր է անել միայն հանրակրվելով, ապա սահմանազատման եւ սահմանագծման նախապատրաստական փուլ սկսելու մասին Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից ստացած առաջարկությունները արդյոք մեր սահմանադրությանը հակաս չեն եւ անսալու է կարծոք տարբեր հանրային շրջանակներից հնչող պահանջին բացահայտելու սահմանազատման եւ սահմանագծման վերաբերյալ բանակցությունների բովանդակությունը։ Գիտեք, ինձ թյուրիմբռնում եւ թյուրիմացում կա։ Սահմանազատման եւ սահմանագծման բանակցությունների վերաբերյալ։ Ես ինչքան հասկանում եմ հարցերից եւ հարցադրումներից, տպավորություն կա, որ թուղթ է ստորագրվելու սահմանազատման եւ սահմանագծման արդյունքների մասին։ Այդպիսի բան հնարավոր չի ուղղակի։ Ստորագրվելիք պոտենցիալ փաստաթուղթը լինելու է հետեւյալի մասին, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ձևավորում են հանձնաժողով, որը սկսում է զբաղվել սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքներով։ Այդ թղթի մեջ գրված չի լինելու սահմանը անցնում է ստեղով։ Այդ աշխատանքը կամ այս վերջին ձևակերպումը տեղի ունենալու այդ հանձնաժողովի աշխատանքի հիման վրա։ Գիտեք, այս վերջերս ես ինքս մեր կառավարության համապատասխան ստորաբաժանումների ինձ ուղարկել էին ԵԱՀԿ խորհրդատվական փաստաթուղթը սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքների վերաբերյալ, որը հետաքրքիր է, ստեղծեն Բելարուսի եւ Լիտվայի փորձագետները, հաշվի առնելով իրենց երկրների միջեւ սահմանագծման եւ սահմանազատման եւ սահմանագծման դրական փորձը։ Սահմանազատումը եւ սահմանազատումը եւ սահմանագծումը այնքան բարդ գործընթաց է, որ եթե հիմա որևէ մեկը ուզենա փաստաթուղթը լինելու է նրա մասին, որ սկսում են հանձնաժողովը ձևավորում եւ սկսում են աշխատանքները, ի՞նչ մեթոդաբանությամբ դա պետքա տեղի ունենա, ի՞նչ իրավական հիմքերի վրա պետքա հենվի, ի՞նչ, տեսեք, օրինակ շատ է խոսում քարտեզների մասին։ Մենք պետքա բոլորս հասկանանք, որ քարտեզը ինքը նկար է, որը ինքնին առանց իր իրավական հիմնավորման որևէ արժեք չունի։ Հիմա մենք երկուսով կարող ենք ցանկացած քարտեզ ստեղծել, տպել, հրապարակել, ասել, տեսեք, սա Հայաստանի Հանրապետության քարտեզն է։ Հիմա այս ընթացքում մենք ինչ աշխատանք ենք կատարել։ Այսօր տեսեք, համացանցում ես ուզում եմ շատ ես էլի չգինեմ, գուցե ես առաջ եմ գնում, հարցեր կլինեն, բայց ես չեմ ուզում այդ թեմային կիսատ թողել, սпасելով, որ էլի հարց կլինի։ Տեսեք, օրինակ համացանցում ինչքան քարտեզ ի հայտ է գալիս, եւ հնչում են պնդումներ, որ այ տեսեք, սովետական Հայաստանի քարտեզը, այս տարածքը սովետական Հայաստանի սահմանից ներս է, մենք այդ հայտարարության հեղինակներին սիրով եւ հարգանքով հրավիրում ենք։ Ես չէ, այստեղ մեր համապատ։ Եվ ասում եմ, խնդրում ենք իրավական հիմքերը ներկայացրեք։ Մենք այսօր միլիմետրի ճշտությամբ գիտենք սովետական Հայաստանի սահմանները որտեղով են անցնում։ Դե յուրե նշանակություն ունեցող սահմանները։ Պարոն Վարշապետ, գործընթացի սկզբի մասին խոսեցիք, որ դեռ պետք է աշխատանքային խումբ ձևավորվի, հասկանանք ինչպես անել, բայց Հայաստանը հեռանկարում ունի պատկերացումը իր տեսլական, թե այդ գործընթացից հետո ինչ է կատարվելու։ Ենթադրում եմ, հարցը կարող է վերաբերել նաև ապագային, այսինքն ավարտվեց այդ աշխատանքային խմբի գործունեությունը, դեմարկացիա, դելիմիտացիայի գործընթացը եւս ավարտվեց, հիմա ինչպես է ճանաչվելու դա, իրոք լինելու է սահմանադրական հանրակրվել, թե ոչ։ Գիտեք, սահմանների դեմարկացիա եւ դելիմիտացիայի մասին է հարցը, ենթադրվում է, որ պայմանագիրը, որը ստորագրվեց, պետք է վավերացվի խորհրդարաններում, չեմ կարծում, թե
այդ մի քիչ իրավաբանները պիտի ասեն, բայց գիտենք չէ այդ փուլին հասնելը կա ուղղակի գործնակալ դեռ պետքա ճշտվի մեթոդաբանություն, համաձայնություններ պետքա ձեռք բերվեն, բայց ես ուրիշ բան եմ ասում։ Հիմա դուք ասում եք, ես ասում եմ քարտեզը ինքնին նկար է, պետքա նայել դրա իրավական հիմքերը։ Դուք հիմա կարող եք ասել, հիմա մենք գիտ կառավարությունը գիտի իրավական հիմքերը։ Ես ասում եմ, որ այո, մենք միլիմետրի ճշտությամբ, միլիմետր ճշտությամբ տիրապետում ենք Հայաստանի Հանրապետության սովետական Հայաստանի սահմանը, որտեղով է անցել։ Հիմա կարող է հնչել հարց և քննադատություն, ինչու սովետական Հայաստանի։ Պատասխանը շատ պարզ է, որովհետև Հայաստանի Հանրապետությունը անկախություն հռչակել է սովետական Հայաստանի տարածքով և միջազգային հանրությունը ճանաչել է Հայաստանի Հանրապետությունը այդ տարածքով։ Սա նաև կարևոր է այն իմաստով, որ տեսեք, երբ որ Ադրբեջան ասում է սահման չկա, կա սահման, կա տարածք, և այն տարածքը, որտեղ ինքը ներխուժել է, դա Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքն է, և ներխուժման փաստով ինքը ագրեսոր է, և այս ագրեսիայի փաստը պետք է միջազգային գնահատականի արժանանա, և մենք սա լինելու է մեր արտաքին քաղաքական կարևոր ուղղություններից մեկը, և մենք հարցով մեզ որևէ ֆորմատով չենք սահմանապակելու։ Ֆակտոր TV-ի Նարեկ Իրակովյան. Ինչու չի հանրայնացվում սահմանազատման և սահմանագծման վերաբերյալ Ռուսաստանի առաջարկների բովանդակությունը, եթե Հայաստանը այս պահին գնա սահմանազատման և սահմանագծման, արդյոք դա չի նշանակի Արցախից հրաժարում և Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչում ներառյալ Լեռնային Ղարաբաղի տարածքը։ Բացի այդ, դուք կարող եք երաշխավորել, որ գործընթացի արդյունքում Հայաստանի սուվերեն տարածքի ձեր մատնանշած օգտված 41 քառակուսի կիլոմետրն ամբողջությամբ կվերականգնվի։ Տեսեք, նախ տարածքային ամբողջականության հետ կապված ես ասացի, որ 91 թվականին, եւ որ անկախացել են մեր պետությունները, փոխադարձաբար իրենց տարածքային ամբողջականությունը ճանաչել են։ Եթե այն ժամանակ նշանակել է, որ Հայաստանի Հանրապետությունը Արցախի իրավունքներից հրաժարվում է, նշանակել է, սա թե չի նշանակել։ Հաջորդ հարցը դեմարկացիայի դելիմիտացիայի հետ կապված, դա գործընթաց է, որը պետք է մանրամասն բանակցվի, և Հայաստանի Հանրապետությունը պետք է իր իրավունքները և շահերը և տարածքային ամբողջականությունը պաշտպանի։ Սա աներկա է։ Եվ գիտեք, իմիջայլոց այսպիսի մի բան էլ կա, որը էլի ես միշտ խուսափել եմ դրա մասին խոսելիս։ Մենք շատ հաճախ մեր ռիտորիկայում չենք էլ նկատում, ես նկատի չունեմ, որը մեկի ասենք քննադատական բան չեմ ասում։ Այսպիսի կոնտեքստ մենք ունենք ու բոլորս ենք երևի թե ինչ-որ ժամանակում տրվել դրան, մենք պետք է Հայաստանի Հանրապետություն ասելով, ոչ թե հասկանանք ինչ-որ ամորֆ բան, որը ձև ու սահման չունի։ Մենք Հայաստանի Հանրապետություն ասելով պետք է հասկանանք շատ կոնկրետ տարածք, շատ կոնկրետ միլիմետրի չկրտությամբ, և սա է մեր ինքնիշխանությունը պաշտպանելու ամենակարևոր անկյունակարային երաշխիք, որտեղ մենք միջազգային իրավունքի սուբյեկտ ենք, ոչ թե ինչ-որ ամորֆ անհայտ տարածքում, մենք միջազգային իրավունքի սուբյեկտ ենք այդ կոնկրետ տարածքում։ Եվ տեսեք, օրինակ, էլի չգիտեմ, գուցե առաջ եմ անցնում, Հայաստանի, սովետական Հայաստանի շատ է քննարկում, օրինակ Գորիս-Կապան ճանապարհի այդ հատվածը, չգիտեմ որտեղի քարտեզով, Հայաստանի Հանրապետության տարածքում է։ Ես պետք է ասեմ, որ որևէ դե յուրե նշանակություն ունեցող քարտեզով, ոչ թե ամբողջ ճանապարհը, ես ուզում եմ ելի մենք հասկանանք, որ խոսքը ճանապարհի մի կոնկրետ փոքր հատվածի մասին է։ Այդ հատվածը Հայաստանի Հանրապետության տարածքում չէ։ Եվ մենք այս արձանագրումը անելու ոչ թե անում ենք պրո-ադրբեջանական հայտարարություն, այլ մենք այս հայտարարությունով ենք հիմնավորում, որ Ադրբեջանը ագրեսոր է։ Ուտեվ երբ որ մենք ասենք, վայ այդքան էլ պարզ չի, թե ոչ, պարզը Հայաստանի սահմանը և տարածքը որն են։ Բոլոր նրանք, ովքեր ասում են, չէ, այդքան էլ պարզ չի, կներեք, ջուր են լցնում Ադրբեջանի ջրաղացին, որ ասում է, դե հայտնի չի Հայաստանը, որտեղ է սկսում, որտեղ ոչ հայտնի Հայաստանը
ընդհանրությունը որտեղ է սկսում եւ որտեղ է ավարտվում եւ դրա համար կա դե յուրե հիմքեր։ Եվ մենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը տարածքային ամբողջականությունը պատկերացնում ենք այդ սահմաններում։ Եվ այդ սահմանը հատելու բերումով է, որ Ադրբեջանին մենք անվանում ենք ագրեսոր եւ ագրեսոր ենք անվանում արդարացի։ Եվ այս փաստը մեր միջազգային իրավունքի պաշտպանության կարևորագույն արդյունագրում է։